Երկու օր շարունակ Գորիսի 7 նախակրթարաններ մասնակցում են Սպորտլանդիա 2014 մարզական միջոցառմանը։ Նախակրթարանների ավագ խմբերի սաները Սպորտլանդիայի ընթացքում հանդես են եկել ծրագրային 5 վարժություններում։ Այս խաղերը ել ավելի նպաստեցին, որպեսի մանկապարտեզում տարվող ուսումնադաշերակչական աշխատանքներում ֆիզկուլտուրան և սպորտը առանձնանան, ունենան իրենց ուրույն դիրքը, որովհետև առանց սպորտի, առանց ֆիզկուլտուրայի հնարավոր չէ մարմնամակերպություն և հնարավոր չէ երեխաներին առողջ տեսնել։ Սպորտլանդիան անցեկացվել օլիմպիական մրցակարգով վիճակահանության միջոցով 6 նախակրթարաններ մրցել են միմյանց հետ։ Հաղթած 3 թիմերից մրցապայքարի առաջին օրը միայն մեկն է կրկնակի անգամ խաղացել, դեռևս մրցապայքարում հանդես չեկած թվով 7-րդ մանկապարտեզի հետ։ Մնացած 2 թիմերը, որոնք ևս հաղթանակ են տարել, 3-րդ օրը խաղալու իրավունք են ստացել։ Հանգամանքը դժգոհության առիթ է ստեղծել կրկնակի անգամ խաղացող նախակրթարանը, դժգոհել է անհավասար պայմաններից լքել դահլիճը։ Սպորտլանդիայի 3-րդ օրը միմյանց հետ խաղացել 3 նախակրթարաններ։ Լարված և համար պայքարից հետո հաղթող է ճանաչվել թիվ 2 նախակրթարանը, երկրորդ տեղը զբաղեցրել է թիվ 3 մանկապարտեզը։ Ընդվզումներ լինում են գրեթե բոլոր մրցումները։ Մեծ ճնշումներ են եղել նաև ժյուրիի վրա, բայց ժյուրին իր որոշումներում անելեր էր և ընտրեց ամենալավագույն տարբերակը՝ հանուն երեխաների, հանուն աշխատանքի։ Շնորհավորում եմ Սպորտլանդիայի մասնակից բոլոր թիմերին, բոլորները շատ լավ պատրաստված են, ուղղակի ֆակի պայերը, մեկին ժպտում ավախտում, մեկին չի ժպտում, բոլորներ կարելի ասել շատ գեղեցիկ, շատ լավ կազմակերպված են։ Նմանատիպ միջոցառումները կարևոր են երեխաների ֆիզիկական դաստիարակության համար, սակայն ոչ բոլոր նախակրթարաններն ունեն համապատասխան պայմաններ փոքրիկների սպորտային առօրյան պատշաճ կազմակերպելու համար։ Ես որպես Գորիսի Վասկեն Սարգսյանի անվան թիվ 1 նախադպրոցական ուսումնական հաստատության դաստիարակչուհի, ինքս գտնում եմ, որ մենք չունենք սպորտալիչ, դա խոչընդոտում է որպես մեր երեխաները բացի հայրենասիրական ոգով դաստիարակելը, նաև փոփվեն, ավելի լինեն ավելի ամրական, ավելի ամուր, քանի որ պատական չի ասված առողջ մարմնում առողջ հոգի։ Եվ ինքս էլ կցանկանայինք, որ հենց մենք էլ ունենայինք նմանատիպ սպորտալիչներ, ինչպես մյուս նախակրթարանները։ Սպորտային միջոցառմանը բոլոր նախակրթարանները պատշաճ կերպով են մասնակցել, սկսած հագուստից յուրաքանչյուրը յուրովի է փորձել ներկայանալ։ Մրցումների ամենաուրախալի փաստն այն է, որ բոլոր ուսումնական նախադպրոցական ուսումնական հաստատությունները պատրաստել էին պատշաճ մեկնարկով, կար մեծ ոգևորություն բոլորի մեջ և հաղթելու տեն չհաղթելու ցանկությունը շատ մեծ էր, որի արդյունքում էլ տեղի ունեցավ համար պայքար։ Սպորտլանդիային մասնակից մանկապարտեզները Գորիսի քաղաքապետարանի կողմից ստացել են համապատասխան կարգի հավաստագրեր, խրախուսական նվերներ, իսկ հաղթող թիմը նաև գավաթ։ Առաջիկայում հաղթանակած թիմը կմասնակցի մարզային փուլին։